Հիմա ինչի համար են ձեզ հրավիրել։ Ասում է պետք է ցուցմունք տա, վկայություն տա։ Ես էլ ցուցմունք չտվեցի, հրաժարվեցի, ասի իմ ցուցմունքը կարող է ուղղվի իմ ու իմ մերձավոր հարևանների դեմ։ Այսինքն ակցիա իրականացնելու համար ձեզ հրավիրել են բաժին։ Հա, թե ինչ եք խոսել։ Բոլորին են հրավիրել։ Ասի օրը 10 հատ լրագրող է գալի, բոլորը խոսում են։ Ասի բոլորը խոսել են, ինչի մենակ ինձ կանչեցիք։ Մեկ էլ են Աննային։ Բայց կոնկրետ ասել են ինչ որ արտահայտության համար են կանչել, թե Չգիտեմ։ Ընկել են ճահիճը փրփուրներից են Բայց կախված։ Ամեն դեպքում դուք էլի որպես բնակիչ ձեր պնդումը նույնն է, որ օրենքի ամբողջ խստությամբ պատժվեն այդ մարդիկ։ Ես ասեցի, տղա ջան, ես արդարության համար խոսել եմ, մեղավոր եմ, ինձ տարեք պատժեք, ես հրաժարվում եմ ցուցմունք տալուց, որովհետև կարող է այդ ցուցմունքը սխալ թեքեք իմ ու իմ հարևան մերձավորների դեմ։ Всё։ Բայց քան ժամանակ չէր մտածում, որ կանչեն։ Ես երեկ միլիցիեք, որ եկել են երեխեքին առևանգեին, ասում, ինչ եք եկել առևանգում։ Ինձ ասում է, եթե դուք հրաժարվում եք ցուցմունք տալուց, ձեզ վրա դատական գործ ենք հարուցում։ Եթե հրաժարվում եք ցուցմունք տալուց, դատական գործ ենք հարուցելու։ Հա։ Եղավ, ես հրաժարվեցի։ Ասի իմ տված ցուցմունքը կարող է ուղղեք իմ դեմ ու այն երեխաների դեմ։ Երեխաներն էլ իմ հարևան երեխեքն են։ Քննիչն էր ասում, Ավագյանը։ Բայց այդ ինչ ձևով են ասում, սպառնալով, տոնը բարձր։ Այո։